Այսօր այն օրն է, որ մենք պիտի հատուկ փարաբանենք տիրոջը։ Տարվում է 365 օր կամ, որ պիտի փարաբանենք տիրոջը, եւ վերջի գիրակինին ավելի վերջի աշտամունքը հատուկ է, որովհետեւ մենք հետ կնայենք եւ հատուկ կմեծարենք, կփարաբանենք, կգովաբանենք մեր տիրոջը։ Այս տարին՝ ի տարբերություն մնացած տարիների, Շատ մեծ փառաբանության արդետներ ունենք մենք իղբարներ ջան։ Պարգևեմ տալի տիրոջը իր սուրբ եկեղեցու համար, մեր մեծ ընտանիքի համար, ձեզ բոլորիդ համար։ Պարգևեմ տալի տիրոջը բոլորի համար, ովքեր լավացել են եւ արդեն գտնվում են այստեղ, արդեն մի քանի օքիները որ չեն գալիս, արդեն այսօր բոլորը եկել են Տեր օրդնեմ եւ 엘ավելի ամրացնի իր սուրբ ձերքով։ Փարտ տիրոջը ամեն մեկիդ համար անհատապես որ կարող ենք գալ եւ հանդիպել տիրոջին եւ տարին վերջանալով քննել մեզ թե որքան մենք աջիցինք հոգեորապես որเบզի դրա համար է փարտտանք տիրոջը փարտ տիրոջին իր սուրբ եկեղեցու համար փարտ տիրոջը բոլոր աղօթքների պատասխանների համար փարտ տիրոջը համաճարակի համար է համասիր չէ՞ նորմալ է լավ է հա Համաճարակը դա աստծո ձերքի գործիկներ մեզ ཐាប់տալու ուստի փարկաստություն կարող ենք դա փարկաստություն։ Ես հասկանում եմ, որ ովքեր հիվանդացել են, խեղտվում էին, չեն կարողանում շնչել ինքնուրույն արհեստական շնչառության այդ ապարատի տակ էին, բայց հենց դուք, որ դա անցել եք, դիտի arachinə փարկտակ դիրիչը։ Որովհետև դա լավ գործիկ է մարդկությունը ཐាប់տալու Եկեք ռեթին թափtaleում։ Ոստի پارک հաստություն դրա համար։ Այսօր հատուկ աշտամունքի՝ բնականաբար հատուկ նաև падգամ պիտի ունենանք, ավելի հատուկ նյութով։ Այսօր պետք է ցարտանք մի մարկարությունից, որը երբեք չենք ցարտացել, որի վրա մենք երբեք падգամ չենք, չենք ունեցել։ Աբակումի մարկարություն Երորդ գլուխ 17-ից 19 համարները Գինիգա Պրորոկա Ավակու Ավակումա 3-րդ գլուխ 17-ից 19-ը ստիխի Ավակումի մարգարություն երորդ գլուխ 17-ից 19 համարները Թեքուս թզենին չի ցաղկի եւ ворթատունկի վրա բերկ չլինի Զիթենո արցունքը ստի եւ արտերիա կերակուրջ դան Ոչ харը կտର୍վի փարախից Եբ արչար Չլինի գոմերում սակայն ես ծրիոչով պիտի ցնամ պիտի իմ քրկության աստծմով ուրախանամ Տեր աստված իմ զորությունն է իմ ոգին երղնիկների նման է անում եւ ինձ իմ բարձր տեղերի Իսրայել քալեցնում Ամեն Տերօրդներ խոսքին թերցում եմ հավեցեք նստեք Որտե՞ղ է հասկանանք թե ինչի մասին է գրում աբակումը Անրաժեշտ է հասկանանք, թե ի՞նչ պատմական պայմաններում է դա նա գրում սա, այս խոսքերը։ Աբակոմ Մարկարեն գրեց, գիտեք ի՞նչ, պայմաններում, երբ որ միջազգային իրադարձության շատ մեծ լարվածություն եւ սրացում կա։ Երբ որ սոցիալական խնդիրներ կա Հայաստանում։ Բաբելոնը նոր ինքը իրան հայտարարել է որտե՞ս համաշխարային տերություն։ Երբ որ քաղդիացիները abstambetin կամ աղմուկ բարձրացրին Հակարակվեցին Ասորիստանիին Հայաստանը ունեցավ մի փոքրիկ ընդմիջում որտեղ բարի բարի փողումներ սկսին Ոստի հովսիա தாக்குուրը Հայաստանի հովսիա தாக்குուրը բարի փողումներ սկսեց Սակայն շատ շուտ շապշուտ Ասորեսիներին քաղաքացիները Բաբելոնը հաղթեց եւ դարձավ մեծ բոլորից դեր դեր դպրոցական ժամանակներից շատ հայտնի բաբելոնյան կայսրությունը Վերջապես հաղթելով ասորիստանին պոբեդի վ կոնցե կотսոյի ասիրիսկու імպերիում քաղաքացիները մեծ հարված տվեցին եգիպտացիներին եգիպտացիները այն ժամանակ շատ հյզոր էին Հզոր կայսրություն էր Եւ ահա դա սկիզբն էր որ քաղաքացիները սկսվեն իմպերիան կայսրությունը սկսվի տարածվել ամբողջ աշխարհով մեկ Բովորը Սարսափում էին Բաբելոնի արք<em> Միջեզգային վիճակը շատ ծrvած էր շատ մեծ անհանդգստություն կար նաև հрьяների մոտ Եւ ահա մենք տեսնում ենք սիրելիներ որ դուրսը Խնդիրներ կա՞ր։ Ներսը Հայաստանում խնդիրներ կա։ Ես կուզեմ ուշադրի ձեզ, ս պատահական չի, որ դեր դրել է Սերտիսը մեզի վրա ելվում այսօր։ Դուրս է ամբողջ աշխարում խնդիրներ կա, Ներսը երկրում խնդիրներ կան։ Թակավորում է այդ ժամանակ աստծուն հաճո հաճելի մի թակավոր Հովսիա աննոք։ Հովսիա մահացավ սակայն։ Եվ նրա աթորը gah gahին գահ, նստեց իր որդին Հովականզը։ Իոհանս րուսելինով Հովակազը 3 ամսից հետո Եգիպտոսին նիհալ 파ราวոնը եկավ եւ Հովակազին տապալեց եւ նրա գահին դրեց իր եղբորը, որը շատ Ա, հովարիմին, որը շատ ճար եւ շատ անմաքուր մարդ էր։ Այս օրերին, երբոր Հովարիմը կտակավորենք, քիչ առաջ մինչեւ բաբելոնյան Միջև բաբելոնեան գերյուցյունը աբակում մարկարեն աղөтում է աստծուն աբակում մարկարեն է ստանում է օчень յեբյուչնյեе փոսլանյե նադեժդը և օբոդրենյե հենց այս պայմաններում հենց այս վիճակում երբ որ ամեն ինչ վատ է ներսը եւ դուրսը եւ այդ պահին երբ որ թակավորում էր քաոսը մærke astvans վստահություն է ներշնչում վստահությունը ներշնչում իր մարգարեին հույս է տալիս եւ ապահովություն եւ ամրություն է տալիս իր ցարային Որտեղ է օշադիրը selection-ը, որտեղ ես ահ ոդքի եմ հանում քարտիացներին, այն դառնու արագընթաց ազգին, որ սլանում է դեպի երկրի լայնությունները, որเปզի դիրի իրեն չհտպկանող բնակավայրերին։ Տարածք ներգրավի, հասկանում եք, չիմոյա կլանյո։ Մեծ ողբերգությունով լեցված մարգարեն բողոքում է աստծուն։ Բողոքում է աստծուն, որ ինչը կատարվում մեղքը երկրի վրա մե երկրի մեջ այս հայտնությունը որ նոր ստացել եմ եւ նստանում է հայտնություն որ բաբելոնյան կայսրությունը քաղդատիները պիտի դառնան աստծո ձերքի զենքը իր ժողովրդի հրյաների դեմ իր անհանդստությունը տարակուսանքը եւ շփոթությունը բերում է տիրոչը եւ սпасում է նրանից պատասխան Потасхана оставит что в Галисе. Галисе ворпез в ерк. Бог отвечает в этой книге, как в виде плачевной песни, дает свое послание на, на э, беспокойство э, пророка. Иманалов, оставим это отлученное. Мы покажем аналитике то, Бабилона. որ բաբելոնա պիտի գայե վ գրավի հրիաստանը ջերիտանի ժողովուրդը եւ այլը սրանով падգամ աստծուն ակնացանքով խոնարվում է տիրոչ առաջ հետո այդ խոնար, խոնարվելուց հետո նա բարձրացնում է աստծուն իր սրտի խորքից մի երկ ջին хваլի પરાբանության Բա կամ գովասանքի հաղթական гимքը 파라հեղ հաղթանակի հաղթանակի հիմնը Աբագումի մարքարության յորորդ գլուխը Իրանից ներկայացնում է իրելի երչախում երգ սա երգ է սա հիմն է это гимн причём гимн хвалы в этих условиях ինչ որ կատարվում էր այն ժամանակ հեշտ է սիրելիներ սակայն երգը փարաբանության կամ այս 파라հեղ հաղթական հիմնը երգել Երբ որ իսկապես հաղթություններ ունես, երբ որ իսկապես ամեն ինչ լավ է, իսկ երբ որ դու պատգամեստանում որ գալու են քեզ գравեն եւ գերեհության տանեն եւ քո տարածքները գравեն, շատեಷ್ಟե փարաբանության հիմնը երգել, երբ որ դու հաղթող ես, իսկ երբ որ դու գրող ես, գրվող ես։ Աբակում է տանում է, մի կարևոր ինֆորմացիա ինվոր ինվոր աստծունց որ գալու են դժանամեները, ջև տիրելու են ող երկրի վրա։ Սակայն աստված իր ցարայս սրտին դնում է փարաբանության հիմնա։ Աբակումը իր մարգարական այս փոքր գրքի մեջ ընդամենը երեք գլուխ է նկարագրում է, он описывает этот страшный день։ Տարշնի օր, կ когда земля, текущая молоком и, медом, будет ограблен, будет разорен, будет опустошен. И вам, Маркарен, айс патраст айс уреман трамадруцямб, галисе астыцу аранч, галисе Он подходит, он относится к Богу с прежним доверием. Обратите внимание. Навай вуիչանում, նա իբր օկոմ աստծուն, նա, նա գալիս է նույն վստահությամբ եւ նույն davirev։ Եղբարներես եւ քույրերես։ Այսօրերին մենք ապրում ենք ճիշտ այն, ինչ որ ինչի մասին գրում է абаկոմը։ Աստված այսօր նայում է մեր սրտերին։ Եվ աստված այդ սրտերից սпасում է փարաբանություն։ Փարաբանության հիմ Այսօր մենք անգամ հատուկ փարաբանության աշտամունք են կազմակերպել որբեզի բոլորը ինչպես տեսաք բոլորը փարաբանության աղակ փարաբանության խոսք բարձրացնենք աստծուն Աստծո մեջ մենք շատ բարիկներ ունենք իղբարներ քույր Եվ այհ այն համարները որ մի քիչ առաջ կարդացինք այդ համարների մեջ նկարագրված են այդ բարիկները Աստծո մեջ մենք անկան բարիկներ ունենք։ Որ եթե կորցնենք այլ ունեցված, եթե կորցնենք հողեր, եթե ոչ միք այդ բարիկները քեզանից եւ ինձանից չի կարող առնել մի պարսպատյարով։ Դա անհնարին է որ առնի։ Ինչի կարող անհնարին է որ որևէ մեկը։ Եվ ահա, մեկ այս փարաբանության հիմնի մեջ մենք տեսնում ենք 3 3 բարիկներ։ Տրի բլագա Которое никто и никогда, и ни при каких условиях, и ни при каких обстоятельствах никто не украдет, не сможет просто этого делать, невозможно просто этого делать, украсть. Ярик барикнер, а серик хамар на ревра арачи. Астатомеч цинцуцюн, В Боге я имею радость, которая не зависит от обстоятельств. Бархарин Хасканумер. Եմենք այսօր հասկանում ենք որ ինչ են ուզում է դիգույն ենա ոչ ոք չի կարող մեզ ինձանից վերցնել այն օրակույտ այն ցնցությունը որ եսունեմ աստծո մեջ աստծո հավիտենական աստծո մեջ իմ շուրջ բոլորը իմ իմ շուրջը կարող են շատ բաներ կատարել եւ կատարվում են շուրջը շատ բաներ են կատարվում Այս տարի համաճարակներ պատերազմ տարբեր սոցիալական տնտեսական տարբեր խնդիրներ հոգսեր, բայց անորախությունը որ ունեմ աստծո մեջ, չի կարող ինձանից գողանալ ոչ մեկը։ Որքան խորներ դա հասկանում աբակոմ մարկային։ Էկեք եւս մեկ անգամ կարդանք 17-րդ համարը։ Թե կուս թզենին չծաղկի եւ worthatunki վրա բերք չլինի։ Ձիթենո արցունքը ստի։ Եվ արտերի քերակուր չտան, ոչ խարը կտրվի փարախից, եւ արչար չլինի գոմերում։ Սրանից էլ ինչ պատបាន կարա լինի մարդու հետ, երկրի հետ, ժողովրդի հետ, երբ որ այս բոլորը ուղակի բանով է գրված, չլինի, չլինի, չլինի։ Մնավանդ, Արտենաստենց Մարկարեսն ծածել է խոսք աստծուց, որ ահա, որ բաներ են կատարվելու ձեզ հետ, ասել է Աստված Մարկարեի միջոցով իր ժողովրդին, Իսրայել Астваз где кинчасын, Где кинча асен Все отнимут у вас, и вы останетесь ни с чем. Астваз дай асен абакумин, Исраэлин. Бать, абакума асуме, сакан ес тирочмо пиди цинцам. Айс банери пиди верценен, но и тогда я буду радоваться о Господе. И тогда, и ничто, и никто, Не не смогут прекратить мою хвалу по отношению к Богу. Ինչու Մարկարեն այսքան վստահ է ասում դրա մասին, որովհետև նա գիտի, նա ճանաչում է աստծուն, յդնա апоրոմե աստծոյդ այդ ծնցություն այդ ուրախությունը, որովհետև նա գիտի, որ այն ծնցություն ուրախությունը, որ նա ունի աստծո մեջ, կախված չեն արտաքին հանգամանքներից։ Այն անինժավի է դատ վнешних обстоятельств։ Ինչ هل ուզում եք ատարվի, հասկանում եմ արկարին։ Ոչ մեկ չի կարող այդ ցնցությունը, այդ ուրախությունը, որ ունի ծիրոջ մեջ գողանալ։ Ինչ ուրախություն է կամ ինչ ցնցություն է սա։ Սա nachtevaraj աստծուն ճանաչելու ցնցություն է։ Ո՞քի ցնցում է։ Եղբայրս եւ քույրս։ Ո՞քի ցնցում է։ Երբ որ դու հասկանում ես, որ դու ուղակի մարդ արարած ես, մի խղճուկ մարդ։ Եկ ճանաչում ես ամենակարող Աստծուն։ Տիրոջը, որը երկինքն ու երկիրն է ստեղծել։ Երբ որ դու գիտակցում ես, որ ինչ որ դու ունես, իրանից է, որ ինքն է տալիս ամենը։ Երբ որ դու գիտակցում ես, երբ տեսնում ես Աստծուն գործը քենքիդ մեջ։ Երբ որ դու տեսնում ես Աստծուն, Ֆիզիկապես, աֆիսիկականատիկերով չենք տեսնում, երբ որ հոգու աչկերով տեսնում ես աստծուն, սերցի դուша наполняется невыразимой радостью։ Աննա կարագրելի ուղակի զգացնությունով է լեծնում։ Աստծո մեջ մենք ունենք հաղորդակցության ուրախությունը։ Մենք ցնծում ենք ծիծումով, որովհետև հաղորդակցվում ենք նրա հետ։ Ո՞վ է կարող այդ հաղորդակցությունը գողանալ մեզանից։ Ոչ ոչ։ Այդ հաղորդակցությունը, ցելներ, বেরում է մեր հոգիներին ուրախություն, հանդգստություն, խաղաղություն, որովհետև միայն աստծո մեջ է այդ բոլորը կարելի ունենալ եւ ուրիշ ոչ մեքի մեջ։ Միայն այն մտքին, только при одной мысли, որ Հիմայս կկանգնեմ աստծո առջ, աղօթքի կկանգնեմ եւ նա իմ հոգին կլեցնի ուրծնցությունով, իր ուրախությունով, իր իր արդեն հիանում եմ։ Ու եկարող խղել մեզանից այն ծնցությունը, այն հաղորդակցության ուրախությունը ու աստծո հետ։ Այդպեսի մարդ գոյություն ունի երկրի վրա։ Այդպեսի իրադարցություններ գոյություն ունեն, բայց նրան ունի պայման կա։ Եթե դու իրապես ունես այդ հաղորդակցությունը ու աստծո հետ, եթե դու իրապես ճանաչում ես աստծուն։ Ինչու է հոգին ծնցում Մարկարեի, որովհետև նա ճանաչում է աստծուն։ Так знать надо Бога, чтобы повторить эти слова. А стацун чана чոմերնա. Այսպեսո։ Սենսուցյոնը աստծո մեջ կախված չի արտաքին հանգամանքներից։ Ռադեսի բոգի, ոչ զավիսիթ от внешних обстоятельств։ Սենսուցյոնը աստծո մեջ կախված չի այն բոնորբաների հետ, ինչ որ կատարվում է մեր կյանքի մեջ։ Աստծո մեջ ցնսուցյոնը կախված չի նրանից Թե ինչ եթե ունենում կամ ինչ եք կատարվում երկրում կամ աշխարհում։ Ինչո՞ւ։ Որովհետև աստծո մեջ ես այնպիսի ծնցություն ունեմ, ուրախություն ունեմ, որը վկայում է նրա մասին, որ ես քան տանե փոխհարաբերություն ունեմ աստծո հետ։ Ով է կարող գողանալ դա ընդհանրապես որևէ մեկը։ Քրիստոսով սրանի եղբայրներ եւ քույրեր։ Մեր քենքի մեջ մենք շատ բաներ են կարող կորցնել։ Բայց ոչ աստծուն։ Մենք կարող ենք կորցնել ունեցվածք, հարստություն, հողեր, երկրներ, բայց մենք չենք կարող կորցնել աստծուն, եթե ռեալ հարաբերություն ունենք իր հետ։ Մարկարեներին եւ ինչպես նաեւ arachialներին ձեցում էին, հալացում էին։ Նորքտագարանի մեջ մենք տեսնում ենք բանտի մեջ էին դնում։ Բայց մի կարևոր բան դեք նրանց զրկում էին ազատությունից նրանց բանտի մեջ կհusammenապակեին բայց նրանք չեն կործնում աստծո հետ իրենց հաղորդակցության ուրախությունը ᱟա թե ինչի գրված араքյանների մասին գործ քարաքելոց 5 40-ից 41 համարները եւ կանչեցին араքյաններին ծեցեցին եւ պատվիրեցին որ Հիսուսի անունով չխոսեն եւ նրանց արտաքեցին Իսկ նրանք ուրախանալով գնացին Աթյանից, որովհետև նրա անվան համար էին անարգ, անարգանքի արժանացել։ Նրանք ծեծում են, են նրանք ուրախանում են։ Ինչ ինչ որ խնդիր ունեն արաքյալները։ Ոչ։ Հենց նա, է, հենց այն է, որ նրանք խնդիր ունեն, որովհետև նրանց ծեծում են, իսկ նրանք ուրախանում են, որ արժանացան դա համարում են որպես պատիվ։ Նրանք արժանացան դրան, որով եմի իրադարցություններ, ներալյան հալածանքները չեն կարող գողանալ այն ուրախությունը, որ մենք ունենք Աստծո մեջ։ Այսօր այս հատուկ փարաբանության աշտամունքին մենք փառաբանում ենք Աստծուն, որի հետ հաղորդակցությունը, ուրախության հաղորդակցությունը ցանկությունը ոչ մեկ չի կարող գողանալ որևէ մի իրադարցությունների պատճառով։ Որը հիշիր իղբարես եւ քույրես։ Որը ասինքան Աստված երբեք քեզ չի ելու, երբեք քեզ չի թողնելու։ Հիշիր սրամասին։ Որը, որի հետ մենք հավիտենական հավիտյան ենք լինելու, որը սիրում է մեզ ավելին քան որևէ միմարտ։ Աստված, որը անտարբեր չի քո նկատմամբ, նանտարբեր չի։ Անկամ հիվանդություն այդ տարի որ հիվանդացել ես, որ դերը թույլ է տվել, դա աստծո սիրո եւ հոգատարության նշանն է կենդիմեջ։ Շնորհակալություն այդն է։ Որովհետեւ Աստված թափ տվեց։ աստված, աստված ուզում է, Ամ ցարագի իղփայրը եղ ասեց. Ինչի՞ համար ենք կարող այս տարի մենք նշանավոր շնորհակալություն հայտնել աստծուն խոսել, ասի, ես ասի ամ համաճարակի համար։ Որովհետև համաճարակը ཐապ տվեց բոլորիս, եւ ոչ միայն անապաշխար մարդկանց, ոչ միայն աշխարային մարդկանց, այլ հավատացյալ մարդկանց։ Երկրորդը աստծո մեջ ես, ես ունեմ ուրախություն։ Կանեվոր նա իմ փրկության Աստվածն է։ Бог е мой висиле, потому что он бог спасения։ Մենք բոլորս շատ պատճառներ ունենք, որպեսզի ուրախանանք Աստծո մեջ։ Շանթ։ Մեր Աստվածը փրկության Աստվածն է։ Աբակոմ Մարկարեն դիտացում է դա։ Եվ ասում է, իմ փրկության Աստծո պատի ուրախանամ։ Իսրայելը շատ պատառներ ուներ իր պատմության մեջ ուրախանալու համար։ Իսրայելը ավելի քան մնացած բոլոր ազգերը գիտեին, թե ինչ է նշանակում, ինչ է նշանակում, որ Աստված փրկության Աստված է, կամ Աստված հաղթություն տվող Աստված է։ Աստված գիտեր դրա մասին։ Ներողություն, Իսրայելը գիտեր դրա մասին։ Իսրայելը հիշում էր, գարթում էր եւ հիշում էր, թե ինչպես է Աստված բացել կարմիր ծովը եւ իր ամբողջ ժողովուրդը Որոշ թվերով շուրջ 3 միլիոն մարդ անցել են այդ ծովի միջով։ Եթե որ այդ մեծ ահրելի ուրեմն ալիքներ այդ ուրեմն ջուրը բարձրացավ եւ պատիպես պաշտպանում էր աչի եւ աչ զախի կողմից եւ ժողովուրդը անցնում էին։ Ո՞վ էր դա կատարում։ Փրկության Աստվածը, Բոգ спасение делал это։ Это было грандиозное событие։ Это было грандиозное спасение. Անչպես ճուրախանալ, երբ որ դու տեսնում ես Աստծո այդպեսի հրաշալի փրկարար ձեռքը։ Աստված փրկեց իր ժողովուրդը 파라ոնի զորքից։ Այն ժամանակ Եգիպտոսը շատ զորավոր էր, ցելներ։ Եգիպտոսը ուներ շատ զորավոր զորք հին աշխարհի մեջ։ Զգան Աստված փրկում է այդ հզոր բանակից իր ժողովուրդը որովհետև նա փրկության Աստվածն է։ Եվ այդ բանակը եւ Փարավոնը ոչ միայն չէին կարող ոչ միայն չէին կարող վնաս ծերել ասա ժողովրդին, այլ նրանք Աստված հոգարից, որ նրանք խորտակվեն կարմիցովի մեջ։ Արտենից խոստացալ երկիրը հասնելով, բազմ անգամներ Աստված փրկել է իր ժողովուրդին տարբեր տարբեր դժնամիներից ամբողջ պատմության մեջ կարելի է ասել ոչ թե այսօր իսրայելը շրջապատված էր դժնամիներով իսրայելը շրջապատված էր դժնամիներով բայց ամեն անգամ իսրայելը ուրախանում էր իր փրկության աստծմով չնայած ոչ մի դժվարությունների որ գալիս են իսրայելի վրա եւ դահանսկանում է աբակումը նagrում է այս խոսքերը պիտի ինք փրկության աստծով ուրախանամ Գիտեք, աստծո մարդու ճիշտ դիրքորոշում է։ աստծո մարդու ճիշտ մտածելակերպը, աստծո մարդը այսպես է, մարդ է, է մտածում։ Սիրելներ, վստահորեն մենք կարող ենք ասել, ավելի ճիշտ վստահորեն մենք կարող ենք կրկնել այս խոսքերը, որովհետև Աստված իմ և քո, մեր փրկության Աստվածն է։ Եվ մենք այսօր անկան պատճառներ ունենք ուրախանալու համար։ Ինչու՞։ Դե եթե մի քիչ խորհենք դրա մասին, Եկեք մի քիչ խորհենք թե ինչից աստված մեզ փրկեց։ Եթե փրկված մարդ ես, դու դրաwraք չես կարող աշadrություն չդարձնել։ Եթե չենք դարձնում, ուրեմն ու աշadrի լինենք, թե փրկված ենք, թե ոչ, որովհետև փրկված մարդը չի կարող ճուրախանալ իր փրկության աստծով։ Ինչու համար պիտի ուրախանանք։ Պիտի մենք պիտի ուրախանանք, որովհետև մենք մեղքի իշխանության տակ էինք, իսկ հիմա Աստծո իշխանության տակ ենք։ Աստված մեզ փրկեց մեղքի իշխանությունից, Աստված մեզ փրկեց Սատանայի իշխանությունից։ Նրա իշխանությունից։ Գիտեք ինչ էր կատարվում միջև ապաշխարությունը, մենք ուղիղ գնում էինք դժոխք, բոլորըս։ Բայց փրկության Աստվածը եկավ եւ մեզ փրկեց, եւ մեր ցանկերը, որ դեպի դժոխք էին գնում, հիմա ուղել է դեպի դրախտ։ Ո խելը մեր կյանքի կուրսը մեր մեր նաշը դвижение в сторону рая։ Մենք աշխարհային մարտիկ ենք, բայց որոնք ուղակի ուղակի սատանային գծարայ ենք, բայց Աստված եկավ եւ իր որդու Հիսուս Քրիստոսին արյան շնորհիվ մեզ փրկեց եւ մեզ աստծո ཐակավորության քաղաքացիներ արար։ Այսօր մենք, մենք սիրելիներես, այնքան պատճառներ ունենք Сенсал ուրախանալ եւ ասել ո՞վ աստված դու իմ փրկության աստվածն ես։ Գիտենալով այս բոլորը, ինչպես ճուրախանալ եւ ինչպես սենցալ, ո՞նչպես ուրախանալ, ինչպես ուրախանալ, ինչպես հայտարարել, որ Բոգ ես, Բոգ спасения моего։ Այս բոլոր փարաբանության աշխատողին մենք պիտի հաթուկ փարաբանենք աստծուն, որովհետեւ Հիսուս փրկեց մեզ։ Փրկեց ինձ Հիսուս փրկեց բոլոր նրանց, որ ապաշխարել են ճշմարտաբես, իրապես դարձեն եկեն։ Բոլոր նրանց։ Այսօր մենք պիտի փարաբանենք աստծուն ծիրոջ իր որդու համար Հիսուս Քրիստոսի, որը խաչի վրա իր կյանքն է տալիս իմ և քո համար։ Այսօր մենք այս աբակոմի նման, գիտեք, երբ որ մտնում ես նրա էմոցիաների մեջ, տեսնում ես թե որքան է հասկանում Ապակոմ իրադարձություն թե ինչ է տեղի ունենում կատարվում եւ որքան է ճանաչում աստծուն ամենակարևորը ավելի ճանաչելով աստծուն եկեք նայենք խաչին գողոթային եւ փարքտանգ տիրոջը իր հաղթության համար որովհետեւ այնտեղ 2000 տարի առաջ հաղթություն կատարվեց իմ եւ քո համար որเปզի մենք այսօր լինենք այստեղ Ինչ ունեմ ես եւս բան ունեմ այո եւս մեկ բան աստծո մեջ Ես ունեմ զորություն, քանի որ նականանցնում է ինձ բարձրունքների վրա։ В Боге я имею силу, потому что он возводит меня на высоты։ Ճիշտ է։ Աստված է, որ մեզ ներքին զորություն է տալիս, Սուրբ Հոգու զորությունն է տալիս, որเปզի մեր ոճքերը ամրանան։ Հոգեվորի մաստոբ այստեղ, որเปզի մեր ոճքերը ամրանան եւ Ինչպես ասելներ յեղնիկների ոդքերը եւ մենք կարողանանք բարձրունքները բարձրանանք հիմա դրա մասին կխոսենք մի քիչ ավելի מאtriangleleft մասով Աստված ուզում է որպեսզի մենք ունենանք հոգեւոր հաղթություններ Бог желает чтобы мы имели духовные победы Աստված ուզում է որ մենք վերջապես հասնենք դangk այն հոգեւոր բարձունքին որ ինքն է ուզում տեսնի Այսօր Աստված ուզում է ամրացնել ամեն մեկից։ Сегодня Бог желает укрепить каждого из нас։ Բոլոր նրանց, ովքեր թույլացել են, իսկ թույլացել են մեծ ամաստնությունը։ Սկզբից համաճարակի պատճառով, հետո ապերազմի պատճառով, հետո էլ ոչ ավել, թույլ էինք եւ հիմա լավելի Աստված այսօր այս փարաբանության աշտամունքին։ Գիտեք, հառավոտը փարաբանում է ի ծիրոջը եւ նա ինձ հետ խոսեց Սուրբ ոքին։ Երբ որ դու փարաբանում ես աստծուն, նա սկսում է քո հետ խոսել, որովհետև նա փարքերի մեջ ապրող աստված է, նա սիրում է գտնվել փարաբանության մեջ։ Երբ որ դու չես երքում քեզ համար ուղակի կամ մարդկանց համար ալաստծուն, երբ որ դու չես աղօթում ուղակի ծուսադրական ալաստծուն, այն ժամանակ աստված սկսում է խոսել։ Փարաբանի ծիրոջը։ Փարբանության ժամանակ խոսք է տալու Աստված։ Փարբանության ժամանակ ban ունի քեզ Աստված ասելու, որովհետև դու ճիշտ քո դերի մեջ ես, Աստված էլ իր դերից երբեք հետ չի կանգնում։ Թողանալը դեռանալը խնդիր չի։ Երբ որ դու գիտակցում ես, որ կա մեկը, որը պատրաստ է այսօր իսկ արդեն ոչ թե վաղը ամրացնի։ Այսօր եկեք գիտակցենք, որ Աստվածը մեծ զորություն է он есть наша сила. Ինչու է կարևոր, որպեսզի մենք ամուր լինենք։ Որովհետև ամուր լինելուց հետո կամ հայերեն երևի այսպես ճիշտ գլլնի ամուր լինելու դեպքում աստված մեզ բարձրունքներ է կբարձրացնի։ Ինչ է դա։ Մեն ամրացած վիճակով ես դու կարող ոչևոր բարձրունքներ բարձրանալ։ Գիտե՞ք, երբ որ սար բարձրացած կա, որևէ մեկը սար շատ դժվար է, գիտե՞ք Երբ որ ուժերից սարում եմ, երբ որ դու ուժ չունես, դու գալիս ես մի պահ, որ տեսնում ես, որ գագաթ դեր շատ հերոյ է, իսկ ես արդեն թույլացել եմ։ Հոգևոր կյանքի մեջ նույնն է զելներ։ Աստված ոսում է, ուզում է մեզ հոգևոր բարձrunքները տանի, ուզում է այդ հոգևոր բարձrunքները բերի, մեզ նորանոր հայտնություններ տա, մեզ ղրքի, որ մենք տեսնենք իր ներկայությունը եւ ոչ միայն իր գի օրը, բայց մենք ասում ենք, մենք թույլացել ենք, մենք այլևս չունենք հնարավորություն բարձրանալու համար։ Համեմատությունը այս հիմնի մեջ յեղնիկների, գասե, յեղնիկները, յեղնիկների ոտքերի վրա պետք է ամրացնի մեզ, որպեսզի կարողանանք բարձրանալ։ Գիտեք, յեղնիկները, եթե հետևենք, նրանք они поднимаются в труднодоступные места։ Очень труднодоступные места։ Երներանց ոգքերը ամուր պիտի լինեին, բայց վտանգավոր այդ այդ դժվար բարձրանալու վայրերը, որտեși կարողանան բարձրանան եւ Մարկարենք ասին՝ Տեր Աստված, իմ զորութի, Տեր Աստվաց, իմ զորությունն է, իմ ոգքերը եղնիկների նման է անում եւ ինձ իմ բարձր տեղերի վրա է բարձրացնում։ Ինչ նպատակ ունի եղնիկը, այն նա տեսնում է, որ իր առաջ խոչընդոտներ կան։ ա, Նա տեսնում է, որ բարձրանալու համար բավական դժվարություններ կան, բայց նա գնում է։ Եվնա հասնում է։ Վերջապես երբ որ գալիս եւ հասնում են ամենավերևը, ամ դա հաղթություն է եղնիկի համար։ Մեզ համար նույնն է։ Այսօր Աստված գամենում է, որเปզի ཐურთանկիրան զորացնի մեզ Սուրբոքին, որเปզի մենք նորանոր, հոգեոր բարձրունքների գնանք։ Աստված է մեrzորությունը։ Մեն նրա մեջը կարող, մեն նրա մեջից կարող գտնել զորությունը։ Որիշտեղեր մի փնտրիր զորություն, Աստծո մեջը զորությունն է։ Ուզում ենք մենք արդյոք ամրանանք մեր հավատքին մեջ, աստծո մեջ է, է մեր զորությունը։ Աստված ցանկանում է, որպեսզի մեր հավատքը այնքան ամրանա, որ մենք անցնելով այսպիսի փոքրիկ փորձությունները, որ անցանք այս տարի, իսկ հավատացեք, որ այդ փորձությունները շատ փոքրիկ էին։ Ինչ էլ լինելու, գիտեք, եթե մենք չհսկացանք դա։ Ավելի better նե բա թույլ տալու։ Ուրեմն քանի ուշ չի, պետք է քэлքի գանք։ Ինչպես տերեկամենա հունվարի 10-ին մենք հատուկ ծագում կունենանք, թե ինչ է նշանակում ապաշխարել ու դարձի գան։ Երբ որ անարակ որթին քэлքի եկավ, գրված է, երբ որ նա քэлքի եկավ, եկեք քэлքի գանք, զելներ։ Աստված ուզում է մեզ ամրացնի, որտեզի մենք գնանք եւ վկայենք ավետարանը։ Իսկ դա անհնարին է արանձուր փոկու լեցունությանը։ Իհսում եք գործ քարաքիլուցի մեջ գրված է, ասած, «Քաղաքից ոչ միտեղ չգնանք, միինչև Սուրբոքին չստանանք»։ Ինչու չեն գնում, ինչու չեն, ինչու են դատարկ այս աթոռները։ Որովհետև Սուրբոքո զորությամբ լեցված չենք։ Մենք Սուրբոքով լեցված մարդ ենք, եթե սկոչով փակես մասկայով չի, հա, սկոչով եթե փակես վերանը, պիտի վկայինա, չի կարող չվկայել։ Ինչու չեն վկայում, որովհետև Սուրբոքու լեցունությունը չունենք։ Ճիշտ՝ դեհ հասկանալք ոչ թե Սուրբ ոգին ճունենք, Սուրբ ոգու լեցունությունն ու ճունենք, իսկ դա տարբեր բաներ են։ Սուրբ ոգին ունեմ բոլորը, որը ապաշխարեն, իսկ Սուրբ ոգու լեցունությունը ճունեմ բոլորը, որը ապաշխարել են։ Մեօր մենք իրօք գալույենք եւ հասնենք ամենագագաթը։ Ամենաբարձր տեղը երկինք ենք հասնելու։ Դա է մեր նպատակակետը որը որ մենք գնում ենք նպատակակետը, այդ էլ այս էլ եթե քանիցն է այս լերը։ Այն կագաթը, verchyapes merachkerov hasnelov verchyapes astatso ait lerrə, ayn kagathe, verchyapes merachkerov tesnelu enk astatsun sireliner. Verchyapes meng ayn zamanak vstahəm asum, men ayn zamanak enk haskanalu te inch e nshanakon phrkvats mart linel. Vorvetedeb kogkin sammanits enk kogm tesnelu enk kraki liçə, tesnelu enk miliardavor martik որ տարապում են ու տարապում են հավիտյանս հավիտենից եւ նրանց շանս եւ հնարավորություն չի տրվում անգամ 1 վայրկյան մենք դեր տակ ենք մենք չենք հասկանում թե ինչը փրկություն իրականության մեջ մենք ասում ենք շնորհակալ եմ Ձեր որ ինձ փրկել ես դու հասկանում ես ինչ ես աղօթում դու գիտես ինչիս ինչ է փրկել աստված դու գիտես ինչ կլիների եթե չփրկեր բայց եթե որ եկանք եւ ծիրոճը տեսանք անժամանակ մեր Մենք զգաստանալու ենք ելներ։ Զգոնալու ենք, որովհետև հսկանալու ենք իսկականից փրկության իմաստի խորքը, խորը իմաստը։ Խորությունը։ Այսօքնությամբ, մի որ մենք հասնելու ենք եւ մտնելու ենք երկնային Երուսաղեմը, ո 쌓ը որ իրական մեծ ուրախություն է ունելու, մեծ երջանկություն է ունելու, սրանից մեծ երջանկություն չի կարող լինել։ Դալինելույ այն բարձրունքները բարձրանը, բարձրանալը, աստատո ներկայության աստատո անմիջական ներկայության, ներկայության մեջ գալը։ Դան լեռնե որ մենք բարձրանալու ենք եւ որտեղից այլևս չենք իջնելու։ Այսինքն այն քաղաքն է երկնային, որ մտնելու են, գրված է աշադիր լսիր սրելի աշսո զավանգ։ Սրելիմ, անն հոկիներ, սրելիմ ժողովուրդ համաճարակով անցած։ Այնտեղ չմտնելու ոչ մի պիղծ, ոչ մի ստախոս, ոչ մի գող, ոչ մի անմաքուր գրվածը հայտնության գրքի մեջ, այնտեղ չմտնելու, այնտեղ մտնելու է միայն Հիսուս Քրիստոսի արիան միջոցով փրկված ու մաքրած հոգիները։ Աստված ցանկանում է, որ մենք իր հետ ապրենք հավիտյանս հավիտենից։ Ուզում ես Աստծո հետ ապրես։ Habitsi anus habitinitz. Այսօրնա առաջարկում եք ես քյանք։ Աստված ասում է. «Ահա քո արջև քյանքը եւ մահը։ Ահա քո արջև մի ճանապարհ որ տանում է դ്രാխտ և, եւ եւ երկնային Երուսաղեմը եւ մի ճանապարհ, լայն ճանապարհ զվարճանքների եւ հաճույքների ճանապարհ։ Բայց որը տանում է դժոխք եւ գրակի լիճը։ Ընտրի՛ր, ասում է Աստված։ Ընտրությունը ո՞նն է ասում է Աստված։ Աստված ասում է, «Անկամ ես քեզ չեմ ստիպելու քոն դրության մեջ, դու ես կատարելու, բայց դու ելքելու ես այդ ընտրության պատասխանատվությունը»։ Այսօր ևս մեկ առիթ է։ Փարաբանել աստծուն։ Մենք սիրելիներ, ովքեր իրական ճշմարիտ ապաշխարել են, որի կյանքը փոխվել է, իսկ հունվարիտ ասեմ, մենք, մենք մասնա որը մանրամասուր ենք խոսելու, Իսկ բրկված մարդուքյանքը չի կարող չի փոխվեն։ Անհնարին է որ չի փոխվի։ Եվ այսպես։ Ինչ ունենք աստծո մեջ։ Երեք կարևոր բաներ։ Այս պատգամիից ընդհանրապես երեք բառը պետք է հիշեն։ պետ Ցնցություն, ուրախություն եւ զորություն։ Որովհետեւ աստծո մեջ այս երեքը ունենք։ Ցնցություն, ուրախություն եւ զորություն հիշենք ինչ էլ ուզում է տեղի ունենալ ինչ էլ որ տեղի ունեցել այսօր արդեն ոչ մի հանգամանք ոչ մի իրադարձություն ոչ մի նեղություն դժվարություն փորձություն չի կարող այս երեկը մեզանից գողանալ ոչ կանեմ եղբայրես քույրես ով անմահ հոգի ամուր բն է իր հիսուսի ձեռքը հիսուս այստեղ է օրդնալ լինել իր անունը Սուր փողի անմերմիջը եւ նա կամենում է որբեզի դու այսօր ամուր բռնես իր ձեռքը նա կանգնած է սրտի դրան մոտ եւ ասում է ահա կանգնած են սրտի դրան մոտ եւ ձեցում եմ քո դուրը բացիր որբեզի ես մտնեմ աստված սիրում ես քեզ ուզում ես ունենաս ցենսություն աստծո մեջ ուզում ես ունենաս աստծոյի հաղորդակցության ուրախությունը Ուզում եմս հրճակել մարկ, Մարկարեիպես, որ Աստված էն էն են են է իմ փրկության զորությունը հավատա Տեր Հիսուս Քրիստոսին։ Որի ճանապարհ գոյություն ունի։ មាន մեկ ճանապարհ կա եւ մեկ անուն կա, որը փրկություն է տալիս, մեկ անձնավորություն կա՝ Հիսուս Քրիստոս, որտնալլինի մեր տերը, որտնալլինի մեր փրկիչը։ Ինչը լոզում եք որցնենք։ Սիրելի՛մ հայրենակիցներ, սիրելի՛մ Եղբայրներ քույրեր, ի՞նչ է լուզում է կործնենք։ Թե ի՞նչ որ բանկ կործնես անձնական, թե ի՞նչ որ բանկ կործնենք ազգային։ Մի բանկա, որ մենք երբեք չենք կործնելու։ Աստծո հետ ուրախանցություն, ուրախության եւ զորության այս օրտնությունները, որը հավիտենական հոգեբոր արժեքներ են, բարիկներ են, որը ունենալ չեն կարող անկամ մեզ վնասները չեն կարող, որովհետև երբ որ անգամ մեզ փորձեն հալածել կամ անգամ սպանել, այդ երեքը ակ կրկնապատկվելու չի, հազարապատկվելու է, որովհետև մենք գնալու ենք մեր ծնծության, ուրախության եւ փրկության զորության աստծոմոտ։ Փարք աստծուն եր խոսքերի համար։ Ամեն։